Խոսքը, որ այսօր պիտի ձեզ հետ կիսեմ, այսպես են վերնագրել Աստծո երկսայրի սուրը։ Իհարկե ավետարանն է ներկայացնում Աստվածաշունչը, որ սուր, որը վերագրում է Աստծուն եւ երկու կողմից սրված, երկսայրի, երկբերան, այդպես է նաեւ ուրիշտեղ ներկայացում։ Հայտնության առաջին գլխում ուզում եմ կարդամ 16-րդ համարը եւ նաեւ երկրորդ գլխից էլ կկարդամ ձեզ համար, որ 16-ում ասում է առաջի գլուխ, երբ որ Հովհաննեսը տեսավ Տեր Հիսուս Քրիստոսին եւ այն ձևով տեսավ, որ անգամ իր մեջ ասում է իր ոնց որ ասած մեծ զորություն չմնաց Տիրոջ առաջին կանգնելու, իր վախեցավ եւ ընկավ Տիրոջ առաջին, ասում է մեռածի նման նրա ոտների առաջին, այսինքն նրա կերպարանքը, որ Տերը ներկայացավ Հովհաննեսին, առաքյալին, զարուրելի էր եւ սարսափելի էր եւ ինքը այդ վախից, ասում է այսպես է նկարագրում, երբ որ տեսա նրան, մեռածի պես ընկա նրա ոտքերը առաջին։ Եվ ինչ տեսավ Հովհաննեսը, որ այդպես վախեցրեց իրեն եւ ինքը այդ վիճակի մեջ ընկավ, ես ուղղակի մենակ այս հատվածը մասը կարդամ, որ վերաբերում է հենց իմ վերցրած վերնագրին թեմային 16-րդ խոսքը ասում է եւ իր աջ ձեռքում 7 աստղեր ուներ եւ նրա բերանից սրած երկբերան սուր էր դուրս գալիս եւ նրա երեսը ինչպես արիգակ, որ ճառագայթում էր իր զորությամբ։ Ուրեմն Տիրոջը տեսավ այսպես. նրա բերանից երկբերան, երկու բերանանի, երկու կողմից սրած կամ երկսայրի սուր էր դուրս գալիս։ Եվ Հայտնության երկրորդ գլուխ 12 եւ 16 համարներում, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը այս Պերգամոնի եկեղեցուն ինքը նրա ղեկավարին ցենց առաջնորդին գրում էր, պատգամ էր տալիս ավելի շուտ, այսպես ներկայացավ. սա է ասում, ասում է, եւ Պերգամոնի եկեղեցու հեշտակին գրիր, սա է ասում սրած երկսայրի սուր ունեցողը։ Իսկ 16-ում ներկայացնում է, թե ինչու հատկապես այս անունով Տերը ներկայացավ այս եկեղեցուն, որովհետև սովորաբար, երբ որ Տերը իրեն հայտնում է որևէ անունով, դրա, ասենք, անհրաժեշտությունը եւ կարիքը կա, որպեսզի նա, ով որ պիտի ճանաչի Տիրոջը իր այդ անունով, ինքը այնպիսի մի իրավիճակի մեջ է, որ այդ ճանաչողությունը իրան պետք է լինի բժշկություն, փրկություն, զորություն, օրհնություն։ Այսինքն ինքը եթե պիտի իր այդ դժվարության մեջ այդ խնդրի լուծում ունենա կամ այդ դժվարությունից դուրս գա եւ այլը, նա պիտի Տիրոջը ճանաչի այդ անունով, որ Տերը, ասենք, ներկայանում է։ Պերգամոնի եկեղեցում խնդիր կար, հարց կար, դժվարություն կար, եւ պատահական չի, որ ընդհանրապես եկեղեցիներին պատգամները ովքեր կարդացել են, տեսնում ենք, ամեն եկեղեցում իր որոշակի անունով էր Տերը ներկայանում, այսպես է ասում եւ խոսում էր ներկայանում էր որոշակի անունով։ Եվ երբ որ կարդում ենք եկեղեցում եղած, ասենք, պատգամը, տեսնում ենք այնտեղ ինչ խնդիր կար, տեսնում ենք, եթե եկեղեցին ճանաչի Տիրոջը այդպիսին այդ անունով, նա այդ հարցի մեջ այդ խնդրի լուծումը կունենա։ Այդ հարցի, ասենք, լուծումը կլինի, բժշկություն կլինի։ Եվ այստեղ ներկայացնում է օրինակի համար այսպիսի բան, երբ որ նա խոսեց, որ այսպես է ասում երկսայրի սուր ունեցողը, ներկայացրեց 16-րդ խոսքում ասում է. ապաշխարիր, ապա թե ոչ շուտով քեզ մոտ կգամ եւ կպատերազմեմ նրանց հետ իմ բերանի սրովը։ Այսինքն խոսեց, որ ես ունեմ այդ սուրը, ես այն ունեմ, որ երկսայրի սուրը ունեմ եւ եթե չապաշխարեն, ապա ես պիտի նրանց հետ պատերազմեմ հենց այդ սրովը։ Եվ այստեղից մի բան ենք տեսնում, որ այս սուրը նախ երկսայրի է, երկու կողմից սրված։ Եվ ասենք տեսնում ենք, որ դա դուրս էր գալիս Տիրոջ բերանից։ Զարմանալի, ոնց որ ասած, մի հատ ներկայացնում է, որ ներկայացվում է ինքը Հովհաննեսին, բերանից դուրս եկած սրով։ Եվ երկու սայր, երկու կողմից սրված։ Արդյոք սա պատահական է, որ օրինակի համար չի նշվում ուղակի սուր, այլ խոսում է անպայման շեշտադրում է երկբերանի, երկու կողմից սրված։ Հասկանում ենք, որ դա պատահական չի։ Հաստատ
այդ երկու կողմից սրվածները կարևորված է։ Հասկանում ենք, որ այդ սուրը, բնական է, սուրը սովորաբար, ասենք ասած, հարվածելու, կտրելու չէ, ասենք վնասելու մի հատ գործիք է կամ կտրելու գործիք է, պատերազմի գործիք, պատերազմի զենք կարելի է ինչ-որ տեղ ասել։ Եվ երկու կողմանի սրված հասկանում ես, որ անպայման ստեղ կարևոր նշանակություն է, ամեն կողմը իր նշանակությունն ունի եւ ամեն կողմը իր որոշակի գործողությունն ու ֆունկցիան է իրականացնում, տերը դրանով։ Նախ ինչ ենք տեսնում այստեղ, տեսնում ենք, որ դա Տիրոջ բերանից էր դուրս գալիս։ Տիրոջ բերանից էր դուրս գալիս, այսինքն մենք հասկանում ենք, որ սա մեկ ուրիշ տեղ օրինակի համար, երբ որ ներկայացնում է հոգու սուր արտահայտությունով, ասենք նույնպես սուրի անուն է տրվում, սուր, ապա տեսնում ենք, որ դա բանը Եփեսացիս 6-րդ գլխում պարզ հստակ բացատրում է, որ դա ինչն է, Աստծո խոսքն է։ Այսինքն Տիրոջ բերանից դուրս գալը, բերանից դուրս եկող բանը խոսքն է մարդու, չէ՞, գլխավոր ոնց որ ասած արդյունքը, պտուղը բերանի պտուղը իր բերանի խոսքերն են։ Եվ այստեղ այդ խոսքերը սուր է ներկայացում։ Այսինքն սա հոգևոր մի բան է, հոգևոր մի սուր է եւ դա Աստծո խոսքն է։ Այսինքն Տիրոջ բերանից դուրս եկած խոսքը սուրի գործ է իրականացնում։ Ընդ որում երկսայրի սուրի գործ է իրականացնում։ Եվ ասենք ինչպիսի գործ է իրականացնում, ես դրա վրա կուզեմ ուշադրություն դարձնեմ։ Տիրոջ խոսքը սուրի նման, ասենք ասած, գործողություն իրականացնող։ Եվ բնական է, սուրը հիմնականում որ օգտագործվում է, դա կտրելու համար է։ Եթե թշնամի է, թշնամին հարվածելու համար է, թշնամուն, ասենք, պարտության մատնելու չէ, համար է եւ այլն։ Եվ հետաքրքիր է, օրինակ, այդպիսի մի գործ, սրի գործը, բերանից դուրս եկած սրի գործը հայտնության, նույն հայտնության 19-րդ գլխում նկարագրված է։ Տեսնում ենք, ասում է 19-րդ գլուխ 11-րդ խոսքից կարծա մինչև 16, ասում է. «Եվ տեսա երկինքը բացված, եւ ահա մի սպիտակ ձի, եւ նա, որ նրա վրա նստած էր, կոչվում էր հավատարիմ եւ ճշմարիտ եւ արդարությունով է դատաստան անում ու պատերազմներ»։ Խոսում է ձիի վրա նստողի մասին։ Ձին սովորաբար ներկայացում է խորհրդանշում է պատերազմ, չէ՞ այդպես է։ Պատական չէ, որ Տեր Հիսուս Քրիստոսը, երբ որ Երուսաղեմ մտավ, չմտավ ձիով։ Մտավ էշի, չէ՞, վրա նստած, ավանակի վրա նստած, եւ սա հենց այդ խաղաղության նշանն է, խաղաղության սիմվոլն է, որ Տերը պատերազմի համար չի եկել, այլ խաղաղություն հաստատելու համար է եկել։ Բայց այստեղ խոսում է, որ Տերը նստած էր, մեկին տեսա, որ ասենք հավատարիմը ճշմարիտն է եւ ձիով էր, սպիտակ ձիով էր եւ դատաստան է անում արդարությունով եւ պատերազմում է արդարությունով։ Այսինքն արդեն ներկայացում է Տիրոջը այստեղ պատերազմող, դատաստան անող, իր թշնամիների հետ, ասենց ասած, պատերազմ ունեցող, եւ ասում է, եւ նրա աշկերը կրակի բոցի պես, եւ նրա գլխի վրա շատ պսակներ, եւ անուններ ուներ գրած, որ ոչով չգիտեր, բայց միայն ինքը։ Եվ իր վրա հանդերձ էր հագած արյունով ներկված, եւ նրա անունը կոչվում էր Աստծո բան։ Գիտեք, սկզբում էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր։ Եվ բանը մարմին եկավ, եւ մեր մեջ բնակվեց, եւ մենք տեսանք միածին չեն, միածնի փառքը ինչպես հորիցը դուրս եկած, եւ խոսում է Քրիստոսի մասին, հասկանում ենք, որ սա Տերն էր, Քրիստոսն էր։ Եվ երկնքի զորքերը նրա ետևից գնում էին սպիտակ ձիերի վրա, սպիտակ եւ մաքուր բեհես հագած։ Զորք էր էթում, ինքն էր զորքի հրամանատարներ, առաջնորդներ, ղեկավարներ, զորագլուխը։ Պատերազմի էին գնում։ Եվ նրա դեբերանից դուրս էր գալիս սրած սուր, որ նրանով զարկե ազգերին։ Պարզ ներկայացում է, թե այդ սուրը, որ պատերազմի համար որ գնում էր, պիտի գոբան այն զենքը լինի, որով պիտի հարվածի նա բոլոր ազգերին։ Եվ ինքը հովվե նրանց երկաթի գվազանով, եւ նա ինքը կողում է ամենակարող Աստծո բարկության եւ սրբության գինու հնձանը։ Եվ ասում է իր հանդերձների վրա ուներ անուն տերերի տեր, թագավորների թագավոր եւ տերի տեր։ Այսինքն նկարագրվեց Տեր Հիսուս Քրիստոսը, նկարագրեց իրան պատերազմի մեջ իր զորքով, չէ,
եւ իր բերանից դուրս եկած զենքով, սրով, այսինքն խոսքով։ Եվ շարունակության մեջ ասում է ինչ իրականացվեց, ինչ կատարվեց, այդ հենց այդ սրով, դա օրինակ ասում է 21-րդ խոսքում, ասում է երբ որ խոսում է Գազանի մասին, ասում է Գազանն ու իր սուտ մարգարեները բռնվեցին եւ կենթանի նետվեցին կրակի լճի մեջ, որ ծծմբով այրվում է, իսկ մնացյալները 21-ում ասում է սպանվեցան ձիի վրա նստողի սրիցը եւ որ նրա բերանից դուրս էր գալիս եւ բոլոր թրջունները կշտացան նրանց մարմիններից։ Այսինքն այդ սրով եղավ դրանց դատաստանը, դրանց պատիժը, դրանց վրա մահվան հարված եկավ, Տիրոջ դեմ դուրս եկողների, Տիրոջ դեմ հակառակվողների։ Այսինքն միարժեք պարզ է, որ սրի մի կողմը, որ երկսայրի է, այս գործողությունն է իրականացնում, դա պատերազմի համար է, Տիրոջ թշնամիների դեմ, դա դատաստանի ու պատժի համար է, մահվան դատաստան կամ հարված բերել, ասենք Տիրոջ թշնամիների վրա։ Եվ այստեղ հենց էդի նկարագրված է պատերազմ, որոնց մեջ Տերը օգտագործեց իր բերանից դուրս եկած սուրը եւ այդ սրի հարվածից, ասում է, բոլորը մահացան։ Այն երկուսը կենթանի բռնվեցին, գցվեցին կրակի լիճը, բայց մնացածները մահացան այս սրի հարվածից։ Մեռան, ֆիզիկապես մեռան։ Եվ ասում է թրջունները նրանց մարմիններից ինչ արեն, կշտացան, այսպես է ասում։ Այսինքն այո, սա դատաստանի գործիք է։ Եվ մենք գիտենք, որ իրականության մեջ այո, տեսնում ենք Աստծո խոսքը հենց դատաստանի գործիք։ Նրանք, ովքեր որ կհակառակվեն Տիրոջը եւ կպատերազմեն Տիրոջ հետ, նրանք հենց Աստծո խոսքով կընկնեն, Աստծո խոսքով կպատժվեն, Աստծո խոսքով կհարվածվեն, Աստծո խոսքի հիման վրա դա կդատվեն։ Եվ խոսքը տեսնում ենք լոկ ինֆորմացիա չի Տիրոջ մոտ։ Ինչպես օրինակ մեզ մոտ շատ ժամանակ դա լոկ ինֆորմացիա փոխանցելու, չէ, տեղեկատվություն փոխանցելու, ներկայացնելու կամ քո միտքն ու գաղափարը արտահայտելու մի հատ միջոց է։ Տիրոջ մոտ դա նաև զենք է։ Տիրոջ մոտ դա նաև գործ է, խոսք եւ գործ։ Իրար հետ խիստ շահ կապված եւ արդեն դատաստանի գործ, պատժի գործ։ Ինչ որ չափով նման է դա հետեւյալին, որ երբ որ Տերը ստեղծում էր երկինքն ու երկիրը, նա ոչ թե գնում էր ձեռքերով ինչ-որ մի բաներ անում կամ ես չգիտեմ ինչ-որ մի բանով, ինչ էր ասում էր եւ ինչ էր լինում էր։ Խոսքը ստեղծագործող, չէ՞, խոսքը հենց գործ էր դառնում, այսպես է, Աստծո խոսքը։ Եվ այստեղ արդեն Աստծո որպես Քրիստոսից բերանից դուրս եկած, Քրիստոսի բերանից դուրս եկած խոսքը դատաստանի խոսք։ Անկամ ասենք շատ տեղերում կարդում ենք, որ Աստված պիտի ինչպես դատի մարդկանց, այն խոսքով, որ Քրիստոսը խոսել է, այդ խոսքի համեմատ, չէ, պիտի դատի։ Այդ խոսքերը դառնալու են հենց պատճառ, որով պիտի մարդիկ դատվեն։ Այդ խոսքերին հակառակվելով, այդ խոսքերը չընդունելու պատճառով, այդ խոսքերին չնազանդվելու պատճառով, հենց այդ խոսքերը պիտի դատաստանի պատճառ դառնան իրենց համար։ Ես ուզում եմ կարդամ Հովհաննես 12-րդ գլուխ 46-ից 50 համարները։ Այսպես է ասում, Տերն էր խոսում եւ այսպիսի բան ասեց, ես լույս եկա աշխարհ, որ ամեն ինձ հավատացող խավարի մեջ չմնա, եւ եթե մեկ իմ խոսքերը լսե եւ չհավատա, ես չեմ դատի նրան, որովհետեւ ես չեկա, որ աշխարհը դատեմ, այլ որ փրկեմ աշխարհը։ Ինձ անարգողը իմ խոսքերը չընդունողը ունի իրեն դատողին, այն խոսքը, որ ես խոսեցի, նա գդատի նրան հետի նորումը։ Հենց այն խոսքը, որ ես խոսեցի, դա նաև դատաստանի խոսք է դառնում։ Վերջի օրումը, հետի նորումը։ Այո, որովհետև մենք գիտենք, որ ճիշտ է, որ Տիրոջ խոսքը կյանքի համար է։ Տերը նաև ասեց, չէ, իմ խոսքերը հոգի են եւ կյանք տվող խոսքեր են։ Բայց դա նրանց համար, ովքեր որ կընդունեն, բայց ովքեր որ կհակառակվեն, կպատերազմեն Տիրոջ դեմ, չեն հնազանդվի Տիրոջը։ Հենց այդ խոսքը կդառնա իրենց համար ոչ թե արդեն կյանք տվող, այլ դատաստանի խոսք։ Եվ վայ նրան, ովքեր որ այդ պատերազմ կանեն Տիրոջ դեմ, այսինքն պատերազմ կանեն Տիրոջ խոսքի դեմ։ Հետաքրքիր է, մի հայտնություն կար Տիրոջից, ասենք, եկեղեցում, այդ հայտնության մեջ հենց ներկայացվում էր, եթե հիշում եք, մարդիկ Տիրոջ ժողովուրդ, որ կանգնած էին
եւ ոմանց գլխին, ոչ թե բոլորի գլխին, ոմանց գլխին սրեր են, թրեր են կախված, երկսայրի սրեր։ Եվ Տիրոջից ոնց որ պատգան, որ ժամանակ ա տրվել, որ ապաշխարեն, եթե ոչ պիտի ինչրվի, պիտի պատիժ գա, հարված գա, դատասանք կա։ Այս շատ համահունչ է նորվա մեր կարդացածին, որ ասեց պապաշխարիր, եթե ոչ ես պիտի գամ եւ նրանց հետ պիտի իմ բերանից դուրս եկած սրով ինչ անեմ, պատերազմ եմ, ես ասում։ Այսպես է։ Եվ ասենք այդ անգամ այդ հայտնության մեջ մեկ ոնց ասած դրա շարունակություն նկարագրվում է, որ մարդիկ այդ սուրերի դեմ հակառակվում էին։ Այսինքն ոնց որ պայքար էին, պատերազմ էին, այսինքն չնազանդվեին, ուզեին չենթարկվել, բայց այդ սուրը այնքան կտրող էր, այնքան սուր էր, որ եթե մի փոքր էր կպնում էր, փրթում էր ասվա։ Այդպես էր։ Եվ դրա դեմ պատերազմելն ու պայքարելը ուղղակի անօգուտ անիմաստ գործ է դառնում, որ կարող են իրանց, ասենց ասած, անպաշտպան վիճակով սուր բռնեն, սուրին հակառակվեն, խոսքին հակառակվեն։ Անիմաստ է, դրա համար իրոք անիմաստ է, Տիրոջ դեմ, Տիրոջ խոսքի դեմ պատերազմելը։ Տեղ կա Պողոս առաքյալը ասում է Կորինթացների թղթում ասում է մենք չենք կարող ճշմարտության դեմ, այլ ამ ճշմարտության համար։ Վերջը ոնց որ ասած ճշմարտությունը հաղթանակելու է։ Ես դատվելու եմ, եթե հակառակվում եմ, բայց ճշմարտության, ասենք ասած ճշմարիտ լինելը եւ նրա հաղթական լինելը բացահայտվելու է հենց իմ անգամ պատիժներով, եթե ես հակառակվում եմ ճշմարտությանը։ Դա համար Աստված օրհնի մեզ, որպեսզի մենք չընկնենք այդ հարվածի տակ, այսպես ասեմ։ Իսկ դա գալիս է այն ժամանակ, երբ որ մարդը հակառակվում է Տիրոջ խոսքից, Տիրոջ բերանից դուրս եկած խոսքին։ Այն ժամանակ այդ խոսքը իր համար դառնում է սուր, որով պիտի Տերը իրան ինչ անի, դատ անի, պատիժ անի, հարված բերի։ Բայց երկրորդ կողմը հետաքրքիր է, ի՞նչ է։ Վերջապես ինքը էլի սուր է, ուշադիր եղեք։ Էլի կտրելու գործողության համար է, գործիք է դա։ Անես չի, որ եթե մյուս կողմին նայենք, սուրը դառավ, ես չգիտեմ, մեկ ուրիշ բան, չէ, էլի սուր է, մյուս երեսը, ասենց ասած, երկ բերան, մյուս բերանը։ Բայց սա արդեն, ասենց ասած, կարելի է, այսպես ասել, բժշկարար է։ Էլի կտրելու գործողությունով, բայց բժշկություն բերող է, փրկություն բերող է, ազատագրում բերող է, այսպես ասեմ, էլի։ Օրինակ ասեմ, ասենց ասեմ, գործիք դանակ կա, որ մահվան համար կարան օգտագործեն մարդուն մահ պատճառեն, բայց վիրահատական դանակներ կան, որ էլի նույն կտրելու գործողությունն է կատարում, չէ, ինչպես որ այնի, ասենք, մահվան համար օգտագործեց, կտրեց եւ մահ պատճառեց, վիրահատական դանակներն էլ են կտրելու գործողություն իրականացնում, նույն գործողությունը, բայց դրանք կյանք են պարգևում։ Դրանք մարդուս մարմնից կամ գուցե ասենց ասած այն բաներն են հեռացնում եւ այն գործողությունն են կատարում, որ մարդը ազատվում է իր մեջ գտնվող չարիքից, վնասից, մահից, այդպես չի, բայց նույն կտրող գործիքն է։ Նմանապես Աստծո սուրը նույն սուրն է, կտրող է, բայց սրանով Աստված արդեն կյանք է մարդուն ապարգևում։ Կտրելով, հեռացնելով մեզանից մեր վրա, կարելի է ասել, այն բոլոր չարիքները, այն բոլոր չար իշխանությունները, որ մարդը դրան տակ գտնվելով, դրա մեջ գտնվելով, դրա ներգործության տակ գտնվելով կորուստ կեթա։ Մարդը կոպիտ ասած մահվան հիվանդություն ունի, պիտի կտրվի, հեռացվի, որ մարդը ապրի։ Եվ մենք գիտենք, մարդու վրա իշխող սովորա, մարդու վրա իշխանություն ունեցող մահվան դեպի կորուստ տանող բաները ինչ են։ Չէ, մեղքը, մահը հենց կամ այս աշխարհի սկզբունքները կամ սատանայի իշխանությունը, չէ որ մենք եթե ազատագրվում ենք այս բաներից, էլի Տիրոջ բերանից դուրս եկած խոսքով ենք ազատագրվում։ Տերը սրա համար գործ արել, մենք գիտենք, Քրիստոսը մեր համար մեռավ ու հարություն առավ, որ մենք ազատվենք այն բաներից, որոնք մեր վրա իշխելով մեզ տանում էին կորուստ, եւ մենք ինքներս չենք կարող դրանցից ազատվենք։ Մենք դրանց հետ ցած ասած ծննդով շահախված էինք, մեկացել էինք, ձուլվել էինք եւ նրանք իշխում էին մեր վրա։ Հենց մահը, հենց մեղքը։ Պողոս առաքյալը բացատրում է, որ ուզում եմ, չէ, օրինակի համար բարին անել, բայց չեմ կարողանում։ Ուզում եմ էլ չանեմ մեղքը, ուզում եմ այդ կորուստի գործը, ասենց ասած, չարիք պատճառող գործից հրաժարվեմ,
ցանկանում եմ, մտածում եմ, որ անեմ, բայց չեմ կարողանում։ Եվ տեսնում եմ մի բան իմ մեջ, որ ինձ գերի է անում, եւ ինձ մահվան է տանում, այդ գործողություն տանելով, կատարելով տանում է մահվան։ Ինչ ողորմելի մարդ եմ ես, հիշում եք, չէ՞, օրինակ Հռոմեացիս 7-րդ գլուխ։ Պիտի կտրվի, հեռացվի։ Պիտի մահվան էլի հարված գա, բայց մահվան հարվածը այնպես գա, այնպես սենց ասած, այն որ բաները ասենք բժիշկը պիտի յուրահատուկ սենց հատուկ ձևի, չէ, կտրված քանի գործողություն իրականացնի, ոչ թե սպանողի նման, այլ հատուկ ձևի։ Աստված այդ հատուկ ձևի գործողությունն է կատարում Քրիստոսը իր բերանի սրով։ Եվ մենք գիտենք Քրիստոսի խաչի գործով, երբ որ մենք հավատում ենք նրան, օրինակ ազատվում ենք սատանայի իշխանությունից։ Եվ դա էլի հարվածով է գալիս։ Մենք ազատվում ենք օրինակի համար, ինչպես ասացին, մեղքի բնույթի իշխանությունից։ Մենք ազատվում ենք մեղանչական բնության իշխող գերի անող զորությունից, բայց դա ինչպես է կատարվում, գիտենք ինչպես։ Մենք մեռնում ենք, մահով է դա իրականանում։ Մենք Քրիստոսի հետ միասին մեր հին մարդը, ինչ ասում Սուրբ Գիրքը Հռոմեացիս 6:6, մեր հին մարդը խաչը բարձրացավ եւ որպիսի այս մեղքի մարմին կոչվածը, մեղքի բնույթը, նրա զորությունը փչանա եւ մենք այլևս չծառայենք մեղքին, այլ կարողանանք ծառայել Աստծուն։ Էլի մահվան հարված է գալիս մեր հին մարդու վրա, Քրիստոսի խաչով։ Երբ որ մենք հավատում ենք, դա իրականանում է մեր կյանքում։ Այն ինչ որ Քրիստոսը մեզ համար արել է, դա դառնում է իրական մեր կյանքում այսօր։ Անցյալում է դա արել, բայց դա դառնում է իրական մեր կյանքում, այո։ Այն մահվան հարվածը, որ Քրիստոսի խաչով իրականացվել է հին մարդու վրա, դա այսօր մեր կյանքում իրականանում է։ Եվ շնորհիվ այդ հարվածի մենք ազատվում ենք, այո, ազատվում ենք մեզ գերի անող մեղքի բնությունից, որը մեզ մահվան գործերի մեջ էր տանում եւ մենք չենք կարող, ասենց ասած, փրկվենք դրա պատճառով։ Նույնը ասում է Հռոմեացիս 8-րդ գլխում, որ ասում է այն ինչ որ տկար էր մարմնի պատճառով, Աստված իր որդուն ուղարկեց եւ այդ մարմնի մեջ դատապարտեց մեղքը։ Դատապարտեց, մահով դատապարտեց։ Եվ մնացած բաներն էլ, հենց թեկուզ ասենք օրենքի իշխանություն, որ Սուրբ Գիրքը նկարագրում է։ Ասում ինչպես ամուսինը կնոջ հետ, կինը ամուսնու հետ կապված է ամուսնական օրենքով եւ շնացող կկոչվի, եթե հանկարծ ուրիշի հետ գնա միանա, նմանապես մենք էլ ասում է օրենքը մեզ համար մի հատ ամուսնու դեր էր կատարում եւ մեր վրա իշխում էր եւ պահանջներ էր ներկայացնում։ Այս արաները անարա, այս մի արա, այն մի արա, այն մի արա, չէ՞։ Եվ եթե մենք հանկարծ չնազանդվենք, մենք ասենք, գիտեք, անիցիալ լինի այն մարդը, որ օրենքի գրված մի կետ էլ խախտում է, չէ՞, չի կատարում։ Այո, մահվան ենք արժանանում եւ ոչ մեկ չէր կարողանում դրանից ազատվել։ Այսինքն, որ այլևս օրենքի պահանջը կատարելով չլինի իր փրկությունը, իր կյանքը։ Եթե օրենքի պահանջը կատարելով դա պիտի լինի, եթե պիտի մնանք օրենքի հետ կապված, այդպիսի կապվածությունով դուրս չգանք դրանից, մենք կորած ենք, որովհետև չենք կարող, ճիշտ է, եթե մեղքի բնությունը չար բաների մեջ էր մարդուն տանում, օրենքը մեզ առաջնորդում է բարի բանի մեջ, բայց մենք որ մեր էությամբ չար ենք, չենք կարող դրան ազատվել եւ էլի կորչողներ ենք, գիտեք։ Եվ ինչ է կատարում Հռոմեացիս 7-րդ գլուխը կարդում եք, ասում է կամ Գաղատացիս թուղթն էլ նույնը նկարագրում, ասում է մենք մեռանք օրենքով, օրենքին մեռանք Քրիստոսի մարմնով, որ ուրիշինը լինենք։ Երբ որ հավատում ենք այդ Աստծո խոսքը, ոնց որ ասած սրի նման կտրում է մեզ, եւ մեզ անջատում է այդ միասնությունից, այսպես պատկերավոր ասած օրենքի միասնությունից, որ օրենքի պահանջը կատարելով մենք պիտի ապրեինք, ասենց եւ դա համարվեր մեզ համար փրկության ճանապարհ, բայց այդտեղ չկար փրկություն իհարկե, ինչպես ասի։ Մեռանք եւ կենթանացանք Քրիստոսի համար։ Նրանը եղանք, նա եղավ մեր ամուսինը, ասենց խորհրդավոր հոգեվոր ասած։ Իսկ նա չի ասում այս արային արա, որ փրկվեց։ Դա ինչ բան չի ասում։ Ձերին նվեր եմ տալիս քեզ փրկությունը։ Միայն ճիշտ բայ քեզ, արդարության մեջ բայր, իրավունքի մեջ բայր։ Ես այդ ամուսինն եմ, ես այդ եմ քեզանից ուզում։
Բայց այնպես չի, որ հանկարծ սխալվեցիր գլխի տալ եմ մեռնես։ Չէ, ես էլ քեզ հետ եմ օգնելու, որպեսզի դու կարողանաս դա անես։ Բայց այդ ազատագրումը փրկությունը Աստծո օրենքով, Աստծո խոսքով եղավ մեզ։ Փրկության խոսքով, ազատագրման խոսքով, այսինքն իրոք այդպես է, որ դառնում է սա մի սուր, որը գործածվում է մեզ փրկելու արդեն համար։ Ոչ թե մեզ դատելու համար, այլ մեզ փրկելու համար։ Փառք Աստծուն այս սրա համար։ Պաստորեն բոլորն էլ առնչվելու են այդ սրի հետ, այսպես ասեմ։ Ոմանց համար դա կյանքի գործողություն ալինելու, որ իրականացնելու Աստված իր խոսքով մարդու կյանքում, ոմանց համար էլ հակառակը դատաստանի, կյանքի ընդհանրապես ամեն ինչից զրկված հավիտենական տանջանք։ Երանինան, ովքեր կհնազանդվեն Տիրոջ խոսքին, եւ Տիրոջ խոսքը որպես սուրբ օգտագործվի իրանց կյանքում օրհնության, փրկության, չարիքներից ազատելու։ Մեկ ուրիշտեղ Պողոս ասում է. Քրիստոսի խաչի գործով ես մեռա, այս աշխարհը ինձ համար մեռած է, ես էլ աշխարհի համար եմ մեռած։ Էս էլ հենց խաչի գործը, խաչի խոսքը դարավ սուր, որ մեզ կտրեց ու ազատեց այս աշխարհից, հանեց այս աշխարհից, որ այս աշխարհի սկզբունքները, ապրելակերպը, ցանկությունները, արժեքները քո վրա չազդի, դու դրանցով տարված մարդ չլինես։ Քո համար աշխարհը չլինի իր բաներով, վայեսի, վայենի, այս բանը, այն բանը, ասենց ոնց որ աշխարհի մեջ, չէ, քո համար ուրիշ կյանք է հետաքրքրությունը։ Արժեքը ուրիշ է։ Ասում Քրիստոսի խաչն է, իմ պարծանքը, որ այս բանը արեց։ Որ գործածվեց այո այդ խոսքը, որպես փրկության սուր։ Այսպես կարելի ասել։ Եվ հետաքրքիր է նաև մի բան, որ Տեղ կօրինակ Պողոս առաքյալը ասում է, մենք դարել ենք մարդկանց համար Քրիստոսի անուշ բույրը, չէ, հոտը։ Բայց հետաքրքիր է, տեղ կասում է, ոմանց համար կյանքի բույր, ոմանց համար մահվան։ Իրոք իրանք Պողոս առաքյալը խոսում էր Աստծո խոսք։ Ու այդ խոսքը ոնց որ ասած, ինչպես Տերն էր գործածում, եւ այդ գործածելու հետևանք ոմանք դատվում էին, ոմանք փրկվում էին, այդ խոսքը տվել է իր ծառաներին էլ, որ գործածեն եւ նրանք էլ դառնում են Քրիստոսի նման այս հարցում։ Որովհետեւ նրանց գործածած խոսքի միջոցով ոմանք այո դատվեն, ոմանք փրկվեն։ Նրանք ովքեր կլսեն խոսքը ավետարանի, Պողոսի բերանից ելած, իր ծառաներով ներկայացված եւ չեն հնազանդվի, նրանց համար է Պողոսը ոնց որ ասում է կդառնա կամ իր ծառան կդառնա մահվան հոտ։ Այլ բանա չիմանալը, այլ բանա գիտեն եւ արդեն պատասխանատվության տակ են, իրանցից պահանջվում է։ Իսկ ովքեր կընդունեն, բնական է այդ խոսքով կյանք կստանան, փրկություն կունենան։ Այսինքն կարծես էս է դուրս գալիս, որ Աստված նաև իր ժողովրդի, իր ծառաների ձեռքն է տվել այդ սուրը, որ դա գործածվի։ Եվ դատաստանի պատճառ դառնա ոմանց համար, ինչպես Տիրոջ ձեռքին է դա այդպես, եւ կյանքի պատճառ դառնա։ Կամ թեկուզ հենց հիշում եք իշխանություն, որ ասում է օրինակ Սաղմոս 149-ը ես այն անգամ էլ կարդացի, բայց կուզեմ մի փոքր սա էլ կարդամ եւ ավարտեմ։ Սաղմոս 149-ում խոսում է նորից իր տված իշխանության մասին իր սուրբերին, որոնք գիտակցելով ցնծում էին, նոր երգ էին երգում այս իշխանությունը տեսնելով։ Եվ խոսում է, որ նրանց ձեռքը Աստված երկսայրի սուր է տվել։ Ասում է, թող 5-ում կարդամ, 5-6, թող սուրբերը ուրախանան փառքով, ցնծան իրենց անկողիններում։ Աստծո գովասանքը նրանց բերանում լինի եւ երկսայրի սուրը նրանց ձեռքերում։ Այդ նույն Աստծո երկսայրի սուրը, Աստծո գովասանք, Աստծո սուր։ Աստծո սուրը երկսայրի նրանց ձեռքում լինի։ Տերը տվել է նրանց ձեռքը եւ դրա համար թող ասում է ուրախ լինեն։ Այսինքն ինչպես որ Տերն է գործածում, տվել է այդ իրավունքն ու իշխանությունը իր սուրբերին գործածելու։ Եվ ասում է, որ վրեժխնդրություն անեն հեթանոսների մեջ, պատիժ ազգերի մեջ, որ նրանց թագավորներին կապեն շղթաներով եւ նրանց իշխաններին երկաթե ոտնակապերով, որ նրանց վրա կատարեն գրված դատաստանը։ Այս փառքը նրա ամեն սուրբերին, հալելույա, ամենքին։ Բոլորը այս սուրը կարող են գործածել եւ վրեժխնդրության համար Աստծո վրեժխնդրության, Աստծո դատաստանների, Աստծո թշնամիների դեմ եւ նաեւ
կյանքի ու փրկության համար նայես թե որ կողմից կգործածվի իհարկե։ Աստված օրհնի մեզ, ուրեմն նորից եմ ասում, որ մենք ոչ հակառակվող լինենք, որ անկարծ այդ սրի հարվածին մեզ լինի, ոչ էլ, ասենք, այլ հակառակ հնազանդվող, խոնարհվող լինենք, որպեսզի այդ խոսքով որոշված ամեն օրհնություններն ու բժշկությունները մեզ լինեն։ Տերը մեզ դրանով, ինչպես ասացին, կյանք ու փրկություն տա եւ մեզ ազատի մեր բոլոր թշնամիներից։ Աղոթք անենք։